Ես զորակոչվել եմ բանակ 2020 թվականի օգոստոսի 24-ին, մինչև սեպտեմբերի 15-ը կարանտին եմ անցել Ասկերանում, դրանից հետո տեղափոխվել եմ Բիմնական զորամաս Ջաֆրեյ, որտեղ ծառայել եմ ընդամենը 12 օր ու արդեն սեպտեմբերի 27-ին սկսվեց պատերազմը ու անմիջապես տեղից տեղափոխվել ենք դիրքեր, դիրքերում կռիվ ենք տվել հակառակորդի զորքի դեմ, բայց հիմնականում շատ չէր հանդիպում զորքը, ինչքան որ նրանց տեխնիկան, անօտաճու թռչող սարքերը, հենց պայքար ենք մղել Ջաբրայլում, հետո տեղից տեղափոխվել ենք Հադրութ, Հադրութում ենք պայքարը շարունակել, նորից Ջաբրայլ ենք եկել, գրավելու արդեն այդ առասները, որոնց արդեն զիջել ենք, հետո այդ ամենից հետո նորից ամբողջ զորքով կուտակվել ենք Հադրութում, տեղից արդեն կեսին ուղարկին Ջաբրայլ, կեսը դիրքավորվեցինք Հադրութում, տեղ ուժեղ կռիվ մղեցինք, բավականին զոհեր տվեցինք թե հակառակորդին, մեր կողմից էլ բավականին շատ զոհեր եղան, դրանից հետո արդեն հաջորդ օրը տեղափոխվեցինք մեկ այլ կողմ Հադրութում դիրքավորվելու, այդ օրն էլ տեղ կռիվը շարունակվեց, այդտեղ արդեն շրջապատել էին ամբողջ Հադրութը 4 կողմից, այդ մոտավոր ամսի 10-ին, 11-ի կողմերը, օկտեմբերի, արդեն Հադրութը շրջապատել էին, մենք այդ ժամանակ էլ կռիվ մղեցինք, բավականին մեր կողմից զոհեր եղան, հետո 12 օկով առանձնացանք, ընկանք շրջապակման մեջ, մի օր գիշերեցինք Հադրութում մի տան մեջ, որտեղից այդ հաջորդ օրն ուզում էին գնալ դեպի ինչ-որ դիրքերի ուղղությամբ, որտեղ տեսնենք մերոնց կմիանանք նրանց, բայց արդեն չհասցրեցինք, դե ամբողջ ճանապարհին դիակներ էր, ուղղությունը այս կողմ են գնում, դիակներ էին տեսնում, ուղղությունը փոխում ենք, անտառի մեջ էլ ընկանք շրջապակման մեջ, նրանց զորքերն էին, ընկել էին այսպես ասած մեր հետևից սնայպերներով, են սարքերով ուրուսին են տեղադրում, դրանցով կրակում էին անընդհատ, գիշերը երբ որ թաղավար գյուղն էր կարծեմ, խաղի այգի էր, այդ էլ դիրքավորվեցինք մնացինք խոտերի տակ, որ առավոտյան շարունակենք, նրան արդեն ինչ-որ երբ որ լուսը բացվավ, թուրքերի ջոկատները ադրբեջանցիների գնում գալիս էին վերևով կողքերով, մի երկու ջոկատ կներ անցավ չնկատեց, ավելի ճիշտ վարձկաններ էին, տարիքով մարդիկ էին, հետո հաջորդը որ եկավ, արդեն մեր տղաներից տեսավ մի քանիսին ու սկսեցին կրակել մեր վրա, դեռ մենք էլ կրակեցինք, մի քանիսին խփեցինք, այսպես ասած կատաղեցին, 4 կողմից կրակ բացեցին խոտերի մեջ, մեր տղաներից կեսին վիրավորեցին, սպանեցին, իսկ կեսն էլ օդից անհայտ կորան, հետո այդտեղ ինձ խփեցին թևիցս, երբ որ կրակրվում էինք, մագազինս վերջացել էր, ուզում էի արդեն փոխել հաջորդը, տեսա, որ գալիս է իմ վրա, չասրեցի, ասեցի, սպասեմ, գա, գնա, նոր փոխեմ մագազինը, այն էլ չասրեցի, կանգնավ գլխիս վերևում ու ավտոմատով կրակեց մի քանի, բայց մենակ մեկը կպավ, բազուկիս, իսկ ենյուսները շրվարիս, այսենց ասած, խփե անցել է շրվարիս ինչով, կոշիկիս էր կպել, հենց, բայց մենակ ես մեկը կպավ, այս բազուկից ես մտավ, թե իս տակից բանկուշտը ես եմ դուրս հանել, 12 օր մնացել եմ այդ թավարների տակ, 6 օր սոված ծառա, ընդհանրապես շարժ չեմ արել, հաջորդ օրն էլ արդեն 7-րդ օրը, դուրս եմ եկել տեղից, ջուր էի տեսել ձորի մեջ, որ առու էր լինում, ասացի գնամ ջուրը տեղից կխմեմ, թե սպանում են, թողում թե սպանեն, դուրս եկա, չէի կարող գնալ, քայլել, աչքերի դեմը սևանում էր, վիրավոր էի, 2 մետր գնում էի, էլ չէի կարող, շունչս կտրվում էր, տեղ տեսա վերևը մի հատ խոցված մեքենա կա մեր մեքենաներից, մոտիկացա այդ մեքենային, կեր, այսպես գյոլ էր, իմացա անձրևից ջուրը կուտակվել, ձեռքը սխպեցի, որ ջուրը խմեմ, այն էլ ամբողջությամբ արնուն էր, մի կերպ մեքենայից սնունդը վերցրեց, դուշոնք էր կային ու ջուր, երբ որ բարձրացա մեքենայի վրեն, այդ ժամանակ էլ չքոս լսվեց ու սկսեցին խփել մեքենային, մի կերպ մեքենայից ընկել եմ ցած ու տենց նորից մտել եմ այդ խոտերի տակ, մինչև դե օկտեմբերի 12-ին վիրավորվել եմ, մինչև 23-ը մնացել եմ դե, հետո արդեն անձրև էր գալիս, թաց շորերով տենց մնում էլ չէ լինում, այդ խոտերի տերևներն արդեն թափվել էր, տեղը տեսանելի էր լինում, դուրս եկա գիշերը, գնացի դեպի այդ գյուղի կողմ, մտա մի հատ տան մեջ գիշերը, առավոտյան այդտեղից ընկել եմ արդեն գերի, 4 սենյակային էր այդ տունը, հա երբ որ եկա, ես իրանց ձեները լսում էի վերևից, մտածում էի իրանք այդ գիշերը տեղ են մնացել, իրանց տունն է, տենց վերցրել են, բայց չէ, այդ ժամանակ տներն էին ստուգելով գալիս, զգացի, որ արդեն իմ դրան մոտ են, ոտքի ձայնն եկավ ու մտան, խփեցին դուռը, մտան ներս, այդ ժամանակ ես թաքնվել էի վերևի սենյակում, մութ էր, դրան դեմն էի կանգնած, երբ որ մտան ներս,
Ես մտա սենյակ, պատի անկյունում կանգնեցի, քան ստուգեցին տները, տեսան որտեղ եմ, զենքերով եկան, դուրս հանեցին տնից, ստուգեցին ամբողջ շորերս, ջերկրպաններս ու տեղից տեղափոխեցին Հադրութ, որտեղից նոր տեղափոխեցին Ադրբեջան։ Սկզբնական շրջանում տարբեր ռազմական շենքեր էին, տեղափոխելով հասցրեցին արդեն Բաքու, մի հատ մեծ շենքեր Բաքվում։ Այնտեղ են գնացել, դե իսկ նոր տեղափոխել են բանդ։ Դրանից հետո էլի այդ շենքը նոր ուղարկել են Հայաստան։ Բռնությունը հիմնականում լինում էր սկզբնական շրջանում, երբ որ նոր գերի էր ելնում, այդ ժամանակ հիմնականում։ Խցում հավեց հոգի էինք, գերիներին չենք տեսնում մեկս մյուսին, այնպես են անում, որ մեկը մյուսին տեղեկություն չունենա, չտեսնի։ Խցում հիմնականում եղել են 6-ից 4-ը Ադրբեջանում են, հուսանքով շուտով դրանք էլ կվերադառնան։ Խաչն այս փրկել ամբողջ ընթացքում ու մի հատ էլ աղոթակիր ունի, որը միշտ է 12-ը, որ վիրավորվել է, այդտեղ կարդացել է, խաչս միշտ ձեռքումս էի պահում, գերինքներու ժամանակ էլ, որ տեղափոխել են մինչև Ադրբեջան, ես վիրավոր ձեռքս որ կար, ասես բրոնզկ էի արել ու ձեռքումս էի պահում միշտ, բայց Ադրբեջանում Բաքվում արդեն այն վերցրին ձեռքիցս դեկտեմբերի 25-ին, տեղեկացրին, որ մինչև ամանոր տանը կլինես, ասացին, որ պատրաստվեն, որ ինչև ամանոր տանը կլինա, բայց ես ավատում եմ, որ ինչև ամանոր տանն եմ լինելու։ Հեռուստացույցով, որ տեղեկացրել են, որ գերիներ են վերադառնում, հաղորդել են, որ տանեցիներին տեղեկացրել են, ծնողները տեղյակ են։ Ես երբ որ եկա Երևան, տեղափոխեցին հիվանդանոց, հիվանդանոցից ես եմ նոր զանգել ու ասել։ Ամսի 8-ին գյուղում մեծ մատաղ էր, ամբողջ գյուղացիները, հարազատները, այդ մատաղը համ ես էի խոստացել այնտեղ գերության մեջ, համ հայրս։ Ցավակցում եմ բոլոր զոհված զինվորների ընտանիքներին, հարազատներին։ Սա մեր տան սուրբն է, որտեղ ամեն շաբաթ նումեր ենք վառում, աղոթում ենք, ու ես էլ այստեղ նումեր եմ վառում, աղոթում եմ իմ գերին կենների համար, որպեսզի շուտ վերադառնան իրենց ընտանիքներ։